Մացարիկ վիրահատություն Վանաձորի բժշկական կենտրոնում 90 տարեկան տատիկին կատարվել է կոնքազդրային հոդի էնդոպրոտեզավորում։ Տատին Ռոզա Ստեփանյանն իշտ ամբակում էր վնասել ոտքը։ Մեծ ռիսկայնություն պահանջող վիրահատությունը տևել է 2 ժամ։ Վանաձորի բժշկական կենտրոնը սա նախադեպային հաջողություն է համարում։ Տեսա մի հատ լավ կարմիր կլուբնիկ։ Վեկացա գնացի վեկալա այդ կլուբնիկ։ Ուզում էի կանգնեի, բայց էլ չկարողացա։ Տեստի կանան, չէ էլի խոտա, երևի խոտա սոտ եմ տովե, անգել եմ, էլ չեմ իմացը, ինչ եմ էլ էլ, շատը հույս չեն տալի, բայց իմ բրիրկը հույս տվեց, սաղիվն, բանարես հիմի պարկասում, ասանի խնդրել եմ, կեզ էր կարպանք։ Անգել էր կոտրել էր ծախասրի վզիկը, այդ տարիքում այդ տեսակ կոտրվածքները գտնելու հավանականությունը շատ փոքր է։ Տատիկին կամ սպառնում էր անկողնային վիճակում տանջվելով մահանալ մի քանի ամսվա ընթացքում, կամ պետքա փորձենք մեծ ռիսկերի գնալով կատարել վիրահատություն կոնքազրային հոդի էնդոպրոտեզավորում։ Հարազատների հետ գիտակցելով այդ ամեն ինչը, մանրամասը զրուցելով, եկանք որոշման, որ փորձենք կատարել այդ վիրահատությունը։ Նախնական հետազոտություններից հետո, նորից մեծ ռիսկերը գիտակցելուց հետո, մենք գնացինք վիրահատության և բարգասով Աստված և տատիկի կողմեր և մեր վիրահատությունը անցավ շատ հաջող։ Այս կադրերն արվել են վիրահատությունից 24 ժամ հետո։ Տատին իր հետ կատարվածը հրաշքի անվանում։ Բժիշկը վիրահատությունը հաջողություն բնորոշում ոչ միայն հիվանդի կյանքում, նաև բժիշկների ու կենտրոնի աշխատանքային գործունեության մեջ։ Նման վիրահատություն երբևիցե Վանաձորում չէր արվել տեղի բժիշկների կողմից։ 1-2 անգամ հրավիրվել էին մասնագետներ Երևանից։ Այսօր մենք կարողացանք դա անել տեղի բժշկական ուժերի միջոցով։ Վերջին տարիներին մարզի առողջապահական ոլորտում նորամուծություններ ու ձեռքբերումներ գրանցվում են։ Մարզի առողջապահական ոլորտն էլ շարունակում է մնալ Մասպետ Նալբանդյանի ամենօրյա աշխատանքի ուշադրության տակ։ Վանաձորի բժշկական կենտրոնը տարեց տարի համալրվում է նոր սարքավորումներով, բժիշկներն անցնում են վերապատրաստումներ, և ինչպես բժշկական կենտրոնի տնօրեն Վարդան Աբովյանն է ասում, չեն սպասում նոր մասնաշենք տեղափոխվելուն։ Նոր մասնաշենք կտեղափոխվեն արդեն նոր ծառայություններ իրականացնելու փորձով ու ստեղծած նոր հնարավորությունների առկայությամբ։ 3 տարի հետո տեղափոխվելուն։ Միայն այն հանգամանքը, որ ինչ հարց բարձրացնում ենք, կոնկրետ մարզպետի կողմից անմիջապես լուծում է ստանում, ամենամեծ հարցը, որը մեզ օդիպես անհրաժեշտ էր, դրանք մեքենաներն են, ինչ տափոքնության։ Որտեղ գիտեք, հիմա ծառայությունը մենք 21 գյուղերում ենք իրականացնում, և հատկապես ձմեռային պայմաններում գերխնդիր էր դառնում, Ford մեքենաները մեր տարածքաշրջանում վատ են աշխատում։ Եվ գիտեք, ստացանք 2 նոր մեքենաներ, բավականին լավ զինված ՈՒԱԶ մեքենաներ, որը սա մի օրինակ են բերում, մնացած բոլոր առումներով։ Յումաֆի հետ համագործակցության շրջանակում մարզպետի անմիջական աջակցություններ մեզ, հենց այս աշխատասենյակում հանդիպումը կայացավ, մեր կոլեգաները բավականին ոգևորված էին, որ մեր նախաձեռնությունների, այսպես ասած, վերահսկողությունը անմիջապես մարզպետն է իրականացնում, և դա մեզ հնարավորություն տվեց, միայն անցած տարի ստացանք արդեն բարակ և գերբարակ գաստրոսկոպները, որը գիտեք, նաև նորացինների անհրաժեշտության դեպքում հետազոտություն ենք իրականացնում։ Այսինքն սա համատեղ աշխատանք է, և բոլոր պլանները, որ իրականացնում ենք, համատեղ որոշում ենք և համատեղ իրականացնում ենք։ Այս ամենը 3 տարի առաջ ես մարզպետին եմ ներկայացրել, ստացել եմ աջակցությունը, և անմիջական ղեկավարությամբ կյանքի ենք կոչել։ Եվ լավ է ներ, որ երբ որ մենք քննարկում ենք ծրագիրը, մենք չսպասեցինք նոր շերկ, նոր ծառայություն, նոր որակ, այլ ամեն ինչ իրականացնում ենք տեղում, և արդեն նոր որակով և նոր թիմով անցում ենք կատարում դեպի նոր, ավելի լավ պայմաններ և լավ աշխատանքային հնարավորություն։ Նոր պայմաններից առաջ Վանաձորի բժշկական կենտրոնում նոր ծառայությունների մատուցման համակարգ է առաջարկվում։ Լապարասկոպիկ վիրահատություններից հետո կան մի շարք առավելություններ, նախայն որ 2-3 օրից հիվանդը կարող է տուն գնալ։ Փոքր կտրվածքների արդյունքում հետվիրահատական ցավերը ևս քիչ են լինում, հետվիրահատական շրջանի վերականգնումն էլ ավելի արագ է իրականացվում։ Վանաձորի բժշկական կենտրոնի վիրաբուժական բաժանմունքի վարիչ Հովակիմ Գոքորյանը վերջին տարիների ձեռքբերումների թվում նաև նշում է լապարասկոպիկ վիրաբուժությունը։ Կատարվում են հիմնականում դեղապարկի հեռացում, կոլեկտիվ կատարվում,
ինչպես սուր, այնպես էլ քրոնիկ պրոցեսների ժամանակ կատարել են նաև որթանման երունի հեռացում, կատարվել է լապարասկոպիկ դիագնոստիկա, կրծքային վիրաբույժի հետ կատարվել է թորակոսկոպիա, կրծքավանդակի օրգանների զննում, հետագայում դիագնոստիկայի առումով, որպեսզի վիրահատական բուժական տակտիկան որոշվի։ Հայաստանի մասշտաբով եզակի վիրահատությունների թվում նաև դիմացնոտային վիրաբուժությունն է։ Այն արդեն 1 տարի է ինչ իրականացվում է նաև Վանաձորի բժշկական կենտրոնում։ Օսթեոնեկրոզների ռեզեկցիա, այսինքն մասնահատում նարկոմանիայի ֆոնի վրա, որոնք որի հայտ են գալի նարկոմանիայի ֆոնի վրա։ Նաև կատարվում է համարյա թե գրեթե բոլոր վիրահատական միջամտությունները դիմացնոտային շրջանում։ Համենայն դեպս մեր այստեղի պայմանները մեզ թույլ է տալիս, որ կատարենք բոլոր վիրահատական միջամտությունները նորմալ և հիվանդներին կարողանանք բուժել ինչքան հնարավոր է բարձր մակարդակի վրա։ Վանաձորի բժշկական կենտրոնի տնօրեն Վարդան Աբովյանն ասում է, որ մի քանի տարի առաջ իրենց առջև գերխնդիր էր դրված ծառայությունները դարձնել անվտանգ, ապահով ու որակյալ սանդղակում ներկայանալ։ Հատկանշական է նաև այն, որ տնօրենը ձեռքբերած յուրաքանչյուր հաջողություն վերագրում է ողջ թիմին, չառանձնացնելով որևէ բժշկի անուն, դա էլ համարում է կենտրոնի հաջողությունների երաշխիքը՝ թիմային աշխատանքը։ Եվ հիմա երկրորդ էտապում կատարվում են այնպիսի վիրահատություններ և այնպիսի միջամտություններ, որոնց մասին 3 տարի առաջ խոսելիս մի քիչ թերահավատություն կար և նույնիսկ քմծի ծաղեր առաջանում։ Վիրաբուժական ծառայությունների առումով հաճելին այն է, որ ոչ միայն վիրաբույժներն են ակտիվացել, այլ նաև տրավմատոլոգները, դիմացնոտային վիրաբույժները, քիթկոկորտական ջաբանները և մի կարևոր հանգամանք՝ շարունակական գործընթաց է սկսվել։ Այսինքն մարդիկ որ չկարճատև վերապատրաստում են ու հետ գալիս, այլ անընդհատ կապը Երևանի հետ, կապը արտերկրի հետ պահպանվում է և ակտիվ գործընթացի մեջ են մարդիկ։ Առանձին կետով ընդգծելով, որ յուրաքանչյուր հաջողություն նաև իրենց աջակիցների ուշադրության մեջ է, ամեն մի խնդիր լուծելու պատրաստակամությամբ, այստեղ առանձնացվում է Մարսպետանի և անձամբ մարզի ղեկավարի անունը, և որ գլխավորն է, խոստանալով նորակառույց բժշկական համալիր գնալուց առաջ դեռ առիթ կունենանք նորանոր ձեռքբերումներ ու մինչև այժմ աննախադեպ բժշկական իրադարձություններ լուսաբանելու։ Անահիտ Կարապետյան, Արայն Ավագյան, Մոլորակ։